Հրապարակը գրում է նախորդ ԻՆԿՊ կենտրոնական գրասենյակում Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ հերթական կուսակցական հավաքն է եղել, որի մասին կսկտուր 2 տող ինֆորմացիա են տարածել, թե նախբյուրներից տեղեկացել է, որ թեման եղել է սուվերենությունն ու անկախությունը։ Փաշինյանը մի քանի ժամ հնարավորություն է տվել թիմակիցներին տեսակետ հայտնել, փորձելով ցույց տալ, թե իբր հաշվի է առնում դրանք, վերահաստատվել է Ռուսաստանի նկատմամբ քաղաքականության հիմնավորվածությունը, ասելով, որ նույն տեմպով կշարունակ Ակեն, թեև չափը չեն անցնի, քանի որ Հայաստանը տնտեսական անվտանգային հարցերում կախված է Ռուսաստանից։ Չի ասել Պետերբուրգ կմեկնի թե ոչ, չի խոսել նույն օրը Իջևանի ու Ղազախի սահմանին, Հայաստանի ու Ադրբեջանի սահմանազատման հարցերով հանձնաժողովների նախագահների հանդիպման մասին գրում է թերթը։ Ժողովրդում կարդում ենք, դեռ 18 թվականի հուլիսի 20-ին Փաշինյանը հայտարարում էր, որ վարչապետի լիազորությունները նվազեցնելու ուղղությամբ քայլեր է անելու։ Դրանից հետո նրա քայլերը հակասեցին հայտարարություններին, բանն այն է, որ Փաշինյանին ևս մեկ լիազորություն կտրվի։ Այսուհետև ազգային անվտանգության ծառայության տնօրենին ու նրա տեղակալներին կնշանակի և կազատի ոչ թե նախագահը, այլ վարչապետը, որպես հիմնավորում նշվում է հանգամանքը, որ ծառայությունը ենթակա է վարչապետ այսպիսով Փաշինյանին, ևս մեկ լիազորություն է տրվում, իսկ նախկինում նույն Փաշինյանը բողոքում էր սուպեր վարչապետությունից, հիշում է թերթը։ Հրապարակն էլ գրում է, որոշ տեղեկություններով արևմտյան մի շարք երկրներ ու կառույցներ Փաշինյանից պահանջում են պաշտոնանք անել ՆԳ նախարար Վահե Ղազարյանին, նրան համարելով ռուսական շպիոն կառավարությունում։ Բանն այն է, որ վերջին ամիսներին Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաները ցուցադրաբար մերժում են ՀԱՊԿ-ի ու ԱՊՀ-ի գրեթե բոլոր միջոցառումները, բայց Վահե Ղազարյանը սեպտեմբերին մասնակցել է ԱՊՀ մասնակից պետությունների ներքին գործերի նախարարների խորհրդի նիստին, որը տեղի է ունեցել Ղրղստանում։ Իշխանական շրջանակներից թերթը տեղեկացել է, որ Փաշինյանը դիմադրում է այս պահանջին, քանի որ Ղազարյանը իր համադասարանցին է ու վայելում է նրա վստահությունը։ Ժողովրդում կարդում ենք, դեկտեմբերի 4-ին ազգային ժողովում կքննարկվի Հայաքվեի քաղաքական օրենսդրական նախաձեռնությունը, պետաիրավական հարցերի հանձնաժողովն ստամենայնի բացասական եզրակացություն կտա դրան, ինչից հետո նույնիսկ չի ընդգրկվի լիագումար նիստերի օրակարգ։ Զարմանալի զուգադիպությամբ նույն օրը դեկտեմբերի 5-ին և 8-ին տեղի է ունենալու Հայաքվեի համակարգող Չալաբյանի դեմ արդեն 1.5 տարի ձգվող քրեական գործի դատաքննության ամփոփիչ լսումներն ու դատավոր վնացական Մարտիրոսյանը կարդալու է դատավճիռը։ Ամիսներ շարունակ կալանավայրում անցկացրած Չալաբյանի դեմ այս քրեական գործը, ինչպես հետո պիտի պարզվեր, ամբողջապես շինծու էր, իբր հավաքի մասնակիցներին նյութապես շահագրգռելու հիմքով, պարզապես, ինչպես տասնյակ այլ ընդդիմադիրների Չալաբյանի դեպքում էլ իշխանությունը քաղաքական ակտիվությունը փորձում է կասեցնել նրա դեմ քրեական հետապնդումով, արձանագրում է թերթը։ Հրապարակում էլ կարդում ենք, որ վետո հասարակական քաղաքական շարժման ղեկավար Նարեկ Մալյանն ու Վանաձորի ընտրված համայնքապետ Մամիկոն Ասլանյանը Վարդաշեն քրեակատարողականում նույն խցում են նստած ու բավականին մտերմացել են, ջան են ասում, ջան են լսում, որ կալանքը ծանր չտանեն։ Փոխարենը ավելի քան 8 ամիս նույն քրեակատարողական հիմնարկում կալանքի տակ գտնվող Գրիգորի Խաչատուրովն ու ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը նախընտրել են մենախուց և խցում մենակ են նստած։ Թերթը հիշեցնում է, որ անձը սեփական նախընտրությամբ է կալանքն անցկացնում մենախնդրում, բայց կալանավորված անձինք որպես կանոն դրանից խուսափում են, որովհետև մենակ նստելը ծանր բեռ է։ Ժողովրդում էլ կարդում ենք, Երևանի քաղաքի բյուջեի նախագիծն արդեն ներկայացված է հանրային քննարկման իրավական նախագծերի հրապարակման միասնական հարթակում։ Քննարկման ժամկետը դեկտեմբերի 5-ն է, դրանից հետո նախագիծը կքննարկվի ավականիում։ Նախագիծը կայքում 255 անգամ է դիտվել, թերթը փոքրիկ մասեր է ներկայացնում, թե ինչպես է պատրաստվում Ավինյանի ղեկավարած կառույցը ծախսել դեֆիցիտ ունեցող բյուջեն։ Օրինակ, աշխատակազմի մասնագիտական զարգացման ծառայությունների համար 26 միլիոն դրամ են նախատեսել։ Հարցն այն է, որ մասնագիտական զարգացման կարիք կա քաղաքապետարանում, բայց անհասկանալի
հասկանալի է փաստը, որ ավելի շատ գումար հատկացվել է գրասենյակային նյութերին ու հագուստներին, քան վերնշված մասնագիտական զարգացմանը։ Օրինակ, գրասենյակային նյութեր եւ հագուստներ հոդվածում ծախսերը կազմել են 69 միլիոն դրամ, ինչը ավելին է 23 թվականին հաստատված ցուցանիշից 7 միլիոն դրամով։ Հազիվ հաս ընտրված ֆրակցիայի բյուջեում, ինչպես իրենց դեպքում հաճախ է լինում, ահռելի գումար է հատկացված կենցաղային ու հանրային սննդին։ Այդ տողով նախատեսվել է 33 միլիոն դրամ, 23 թվականի 30 միլիոնի փոխարեն, տեղեկացնում է ժողովուրդը։